Բարև ձեզ, լիներ, ցեզի գողջունենք լավարի հայ գետրոնի շրջապարեններս ու Սուրբ Գևոր եկեղեցու հոգապարծությունը առաջնակ ամլալով գազմագերվեց մեր 5 տղավար դոներեն Վարդավարի դոնը, ընկերական եւ ընդանեկան ջոխ մտնոլորտով մը։ Եկուսանք որ այս մեկը պիտի դառնա Սուրբ Գևոր եկեղեցու ավանդություններեն մեկը, եւ ինչպես կտեսնեք եւս եւ բատկեներու մեջ տեսակ բոլոր բզիկները, բոլոր ովոր ներգային հոս լավ ժամանակ եւ թրջված ժամանակ ունեցանք, ինչպես մեր ավանդությունը մեզի սորվեցուցածը։ Ուրեմն վասիգադար գազմագերմիչներուն եւ վասիգադար ներգաներուն, որ եկան քաչալերեցին եւ միասին դոնախմբեցին մեր շատ սիրելի դոնորեն Վարդավարը։ Բարև սիրելի ներկաներ, այսօր մեզի համար մեծ ուրախություն է Սուրբ Գևոր եկեղեցու մեծ ընտանիքին, որ այստեղ առաջին անգամ լալով Վարդավարի այդ մեր հայկական սովորությունը միասին հիշատակենք, թեև այսօրվան քարոզի մեջ անդրադարձանք, որ իսկական դոնին անունը բայծարագերվությունն է Քրիստոսի։ Լավ բան է սիրելիներ, Քրիստոսի այլագերբության այս տոնին արդիվ մեր այդ ասկային մշակութային սովորությունները բահել ու բահբանել, խանդավառությունը ստեղծել, փոքրիկները, ծնողները ուրախացնել, ժպիտը տնել անոնց թեմքերուն վրա, բայց միշտ հիշելով, որ Քրիստոս այդ ուրախության մեջ ներկա ըլլա, ըլլա մեր սրդերու մեջ, ըլլա մեր դուներեն ներս, թող որ այսօրվա այս ջուրի սրսկումը Վարդերու քեղեցկությունը քեղեցկացնի մեր դուները եւ այդ ջուրերն ալ օրդնություն դառնան, մաքրեն մեր սրդերը ամեն տեսակի աղտերը, եւ ինչու՞ չէ, այնպիսի հավատքով մը ընդունինք այս տոնը, որ նաեւ բժշկի մեր ամեն տեսակի ցավերը, Աստված օրդնի մեր բոլորին, մեր բոլոր երեխաները, բստիկները եւ ընտանիքները։ Բարի Վարդավարս ենք եւ բարի այլագերբության դոն Քրիստոսի։ Տոպուզյանը լավալի քաղաքապետարանի անդամ, այսօր հոս ներգայենք Սուրբ Գևորգի եկեղեցու շրջապագեն ներս լավալի մեջ դոնելու Վարդավարի դոնը։ Ինչպես կտեսնեք, ժողովուրդը շատ են, բզիկները ուրախ են, շատ անուշ օդ մնի եւ բոլորս միասին գվայելենք այս անուշ ջուրի դոնը։ Արժություն նվագեն բոլորին եւ հուսամ քալդարի նորեն կտեսնվի։ Շնորհակալություն։ Սիրելիներ, Սուրբ Գևոր եկեղեցու շրջապագի մեջ գտնվինք, ինչպես կտեսնեք, ժողովուրդը բոլորը ուրախ, բզիկները բոլորը ուրախ հավաքված են այստեղ Վարդավարի դոնը գտնեին։ Վարդավարը ուրիշ բան չէ, եթե ոչ Քրիստոսով վերանորոգվելու եւ ջուրի այս խաղերը, որ գտեսնեք, մեզ գեշեցնեն մկրտության խորուրդը, որ աբորուն ընդ մեջ են բոլորը սալ գվերանորոգվին Քրիստոսով եւ ավելի կմոդենանք եկեղեցու։ Հույսով ենք, որ եկող դարիներուն առավել եւս մեր ժողովուրդը պիտի կան եւ միասնապար պիտի դոնենք Վարդավարը այս շրջապագին մեջ։ Լավ մնացեք, բարի Վարդավար։